Ինչպես արդեն հայտնել էինք, Ամերիկայի Միացյալ Նահանգներում բնակություն հաստատած երգիչ Անդրեն շուտով հայր կդառնա։ Այս մասին երգիչը Սիրոտոնին հայտնել էր, հրապարակելով կնոջ հետ համատեղ տեսանյութ, որտեղ Աննին հղիի գեղեցիկ կարգավիճակում է։ Ուրախ լուրը հայտնելուց հետո Անդրեն պարբերաբար հրապարակումներ է անում Աննի մասնակցությամբ։ Հերթական հրապարակմանը գիծ երգիչը գրել էր. «Նոր կյանքի նոր սկիզբ, փառք քեզ Տեր Աստված, կյանքերս»։ Ավելի ուշ Անդրեն շնորհակալություն էր հայտնել հետևորդներին ջերմ բարեմաղթանքների համար, ինչպես նաև հետաքրքրվել էր, թե վերջիններիս կարծիքով իրենք դուստրեն ունենալու թե որդի։ Նշենք, որ Անդրեն 2 տարի առաջ իր հետևորդներին ուրախացրեց այն նորությամբ, որ սիրելի ունի։ Այդ օրվանից Անդրեն Յուանիի սիրո պատմությունը, ապա նաև երկրում տիրող պատերազմական ու լարված իրավիճակի պատճառով հետաձգված հարսանիքը շատ քննարկվեց։ Անդրեն ու Աննին մեկնեցին Միացյալ Նահանգներ և արդեն այնտեղ են ապրում։ Տևական ժամանակ առաջ կարկասկած, որ Աննին կարծես հղի է, կասկածի առիթ էին տալիս իհարկե զույգի վերջին հրապարակումները։ Աննին անդրադարձավ լուրերին ու հայտնեց, որ երեխա կունենան ամուսնությունից հետո։ Խոսակցությունից մեկ ամիս անց Անդրեն ու Աննին Ամերիկայի Միացյալ Նահանգներում պսակադրվեցին։